Օրերս հունիսի 1-ին Երևանի Պատանի հանդիսատեսի պետական թատրոնում երեխաների պաշտպանության միջազգային օրվա առիթով հասարակական գործիչ, իրավաբանական գիտությունների թեկնածու Երևանի պետական համալսարանի դասախոս Ռուբինա Պետրոսյանի նախաձեռնությամբ եւ այս անգամ Երևանի Պատանի հանդիսատեսի պետական թատրոնի հետ համատեղ տեղի ունեցավ ավանդույթ դարձած հերթական մշակութային միջոցառումը։ Հիմնական նպատակը, ինչպես ասացի, երեխաների իրավունքների իրացման մեկ կոմպոնենտի իրացումն է եւ բացի դրանից բոլոր իրավասում արմինների, պատկանում արմինների անձանց ուշադրության հրավիրումը այս օրվանից բացի մյուս բոլոր օրերին նաեւ տարբեր միջոցառումների շրջանակներում, որոնք չեն լուսաբանվում, երեխաների տարբեր իրավունքների իրացման հետ կապված խնդիրների վրա, որոնք կարծում եմ շատ հաճախ անլուծելի չեն, պարզապես դրանց մասին չբարձրաձայնելը հանգեցնում է դրանց անլուծելիության եւ նպատակը հիմնականում սա է, բայց ամենից առաջ ուզում եմ շնորհավորել բոլոր մանուկներին իրենց միջազգային օրվա արդիվ, ցանկանալ նրանց ամենից առաջ խաղաղություն, որովհետեւ առանց խաղաղության մնացած ամեն ինչ եւ ամեն այլ որևէ բան նախաձեռնություն անիմաստ է, խաղաղություն եւ երջանկություն, որովհետեւ առանց խաղաղության մենք չենք կարողանալ իրացնել այս նախաձեռնությունը, իսկ առանց երեխաների ոչ ոք չի կարող մարդ գտնուն հենց այսպես սիրել, նրանք հենց իրենք լույս ու սեր են եւ իմ եւ նախաձեռնության մնացած բոլոր անդամների անմիջական հոգացության ներքո են գտնվելու միշտ եւ մեր հիմնական պարտականությունն է նրանց կյանքում լույս եւ սեր սփռել։ 2021 թվականից սկիզբ առած նախաձեռնությունը ամեն տարի կրել է մեկ խորագիր։ Անցած տարի կրում էր ձեռք-ձեռքի խորագիրը։ Նախաձեռնությունն այլևս անուն պաշտոնական էջեր ունի եւ հետ այսու հանդես է գալու լույս ու սեր անվամբ։ Շարունակելով սփռել լույս ու սեր երեխաների կյանքում։ Անդրադառնալով այն հարցին, թե Հայաստանում որքանով է կարևորվում երեխաների իրավունքները, իրավաբան Ռուբինա Պետրոսյանն ընդգծեց, որ օրենսդրական կարգավորումներ արվել են, սակայն դեռևս բացեր կան ոլորտում։ Մենք իրավական պետություն ենք, սոցիալական իրավական պետություն ենք։ Ասել, որ այդ ուղղությամբ ոչինչ չի արվել, սա նվազագույն ազնիվ չի լինի, տարբեր մարմինների ուշադրության կենտրոնում իհարկե գտնվում են։ Մենք երեխայի իրավունքների մասին կոնվենցիային ենք միացել, իսկ որպես անդամ պետություն մենք ունենք որոշակի հստակ պարտավորություններ եւ մենք բարբերաբար մեր ներպետական օրենսդրությունը համապատասխանեցրել եւ համապատասխանեցնում ենք կոնվենցիային, բայց երեխայի իրավունքների կոմիտեին տարբեր տարիներին արձանագրում է որոշակի թերություններ, որոնք մենք դեռևս ունենք, օրինակ դրանցից մեկը առանց նորական խնամքի մնացած երեխաների իրավունքների իրացման պաշտպանության հարցում գործող ոչ մասնագիտացված խնամակալության եւ հոգաբարձության մարմնի հետ է կապվում, որովհետեւ ոչ մասնագիտացած մարմինը օբյեկտիվորեն չի կարող կատարել այն աշխատանքը, որը կարող է կատարել պրոֆեսիոնալ կադրերը եւ նաեւ որոշակի ֆինանսական ապահովություն ունեցող մարմինը, ուստի այս առումով երեխաների կոմիտեն բարբերաբար արձանագրում է որոշակի խնդիրներ, երեխայի լսված լինելու իրավունքի հետ կապված կարծում եմ որոշակի խնդիրները հանգեցրեցին նրան, որ իրավունքների իրացման կապված, որ հատուկ օրենսդրական կարգավորում ստացած օրինակ որ երեխայի կարծիքը 10 տարին լրացած երեխայի կարծիքը կվարտադիր է նրան վերաբերող որոշակի հստակ հարցերում, իրավասում արմինի կողմից որոշում կայացնելու հարցում ունենք խնդիրներ եւ նաեւ միևնույն ժամանակ պետք է իհարկե օբյեկտիվորեն նշել, որ ունենք նաեւ լուծված խնդիրներ եւ օրենսդրական մակարդակում եւ պրակտիկայում, բայց չի կարող լինել այդպիսի մի իրավիճակ, այն էլ սոցիալական այս խմբում գտնվող երեխան հետ կապված, որ մենք ասենք մենք այլևս անելիք չունենք, անելիքներ միշտ ենք ունենալու։